Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների ներկայացուցչական պատվիրակությանը։ Գործընկերները քննարկել են Հայաստանում եւ Արցախում վերջին օրերին տեղի ունեցող իրավիճակին առնչվող մանրամասներ։ Անդրադարձ է եղել սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի Զինուժի կողմից Հայաստանի նկատմամբ իրականացված ռազմական գործողություններին։ Մեկ ժամից ավելի տևած հանդիպմանը ազգային ժողովի նախագահը պատասխանել է արցախցի գործընկերներին հուզող հարցերին։